24 թվին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է ազգային ժողովի պատիվունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանը։ Բարև ձեզ, պարոն Աբրամյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ես հյուրընկալվելու համար։ Ադրբեջանը COP29-ի շրջանակում Հեյդար Ալիևի հիմնադրամով կազմակերպումը մի շարք միջոցառումներ, որի անունը լինելու է ադրբեջանական Երևան, Հայաստանի արտգործնախարարությունից արձագանքել են, որ իրենք մերժում են տարածքային նկարտումներ ենթադրող նմանօրինակ ցանկացած կեղծ նարատիվ։ Նշենք, որ Նիկոլ Փաշինյանը օրերս երբ հարցազրույց էր տալիս, համեմատական տարավ արևմտյան Ադրբեջանի եւ արևմտյան Հայաստանի միջեւ, ասաց, ինչպես մենք ենք գրգռվում, լարվում, երբ խոսում են արևմտյան Ադրբեջանի մասին, իրենք էլ լարվում են, երբ խոսում ենք արևմտյան Հայաստանի մասին։ Որքանով է նորմալ, որ համեմատություն է արվում, ինչ նպատակ ունի այս ամենը, հատկապես երբ գիտենք, որ Ադրբեջանը նման կեղծ օրակարգը արդեն միջազգային հանրությանն է ներկայացնում։ Այստեղ մեր խնդիրը այնքան նրանում չէ, որ Ադրբեջանը Հայաստանի դեմ տարբեր սադրանքներ է գնում, որը դրսևորում է իսկ մեկը, օրինակ, այդ Բաքվում տեղի ունեցածն է։ Մեր երկրում խնդիրը այն է, որ Հայաստանում իշխանության ղեկին է մի ուժ, որը ոչ միայն հերարցակում է ադրբեջանական ամբողջական այդ նարատիվները, այլ ապահովում է ադրբեջանական քարոշության եւ քաղաքական հռետորաբանության այսպես կոչված հիմնավորումները։ Սա ոչ միայն ավելի է մեզ խոցելի դարձնում որպես պետություն, այլ նաեւ մեծապես դժվարացնում է հայկական բոլոր այն կազմակերպությունների աշխատանքը, որոնք Սփյուռքում, այսինքն Հայաստանից դուրս, մշտապես աշխատել են Թուրքիայի եւ Ադրբեջանի տարբեր ագրեսիվ ձգտումների կամ սադրանքների դեմ։ Հայաստանում իշխանությունը ըստ էության ամբողջությամբ սպասարկում այդ ադրբեջանական առաջնահերթությունները եւ դրա ցաներ հետեւանքները մենք հետագա տարին դեռ շատ ենք տեսնելու։ Այս նպատակը ո՞րն է այս ամենի չի։ Նիկոլ Փաշինյանը ունի իր համար բանաձև, ինչպեսին որ ինքը ուներ, օրինակ Արցախի դեպքում, որ Արցախը տանք լավ ենք ապրելու, խաղաղությունը եւ այլն, ցավոք միայն հանձնելու եւ Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներ կորցնելուց հետո նաեւ հասարակության մի մեծ հատված նաեւ տեսա, որ Նիկոլ Փաշինյանի եւ իշխանություն եղած ժամանակահատվածում եւ միջև իշխանություն եղած ժամանակահատվածում նրա եւ նրա տեսակետերը կրողների այդ մոտեցումը որևէ ձևով աշխատող չէր եւ մարդկանց տարիներով տասնամյակներով խափել են, որ Հայաստանի դժբախտությունների կամ խնդիրների ողջ պատասխանատվություն դա Արցախի վրա է։ Իհարկե քաղաքական կամ գեոպոլիտիկ առումով կոնկրետ Թուրքիան եւ Ադրբեջանը այս ռեգիոնում ունեն կոնկրետ շահեր, դա առաջին հերթին երկարաժամկետ առումով վերաբերում է Թուրքիա եւ Ադրբեջանի անմիջական ցամաքային սահմանալու այդ հանգամանքին, որը այլ կերպ նաեւ ներկայացվում է որպես Թուրան, ու միջանցքը դրա մեկ բաղադրիչն է, այդ թուրանական այդ միջանցքը դեպի Միջին Ասիա, եւ այս տեսանկյունից Թուրքիան եւ Ադրբեջանը անընդհատ Հայաստանի դեմ աշխատելու են, անընդհատ մեծացնելու են Հայաստանի խոցելությունը, անընդհատ հարվածելու են Հայաստանի կենսունակությանը, որպեսզի հնարավորինս իրենց համար կառավարելի եւ ինքնությունից զուրկ պետություն դարձնել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, ինչ որ ուներ Արցախի հետ կապված, հիմա նույնն ունի Թուրքիայի մասով, համարելով, որ կարող է ուրանալ ցեղասպանությունը եւ դա բերել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման, ատենտեսության զարգացմանը եւ այլն, այն պարագայը, որ Թուրքիան եւ Ադրբեջանին Հայաստանը որպես տնտեսական միավոր կամ տնտեսական գործընկեր առհասարակ հետաքրքիր չէ։ Կրկնեմ, Թուրքիան եւ Ադրբեջանը խնդիր ունեն ռեգիոնը վերցնելու եւ դա առանց Հայաստանը վերցնելու պարզապես չի լինելու, երկու ձևով կարող է արտահայտվել, կամ օրինակ Սյունիքի ամբողջական անեքսիա, ագրեսիա եւ Ադրբեջան, Նախիջևան, Թուրքիայից համակային կապի ապահովում, կամ Հայաստանին որպես պետություն այնպիսի կարգավիճակի հասնում, որի պարագայում փաստացի Հայաստանի որևէ իշխանություն այլևս ունակ չի լինի ինքնուրույն կամ Ադրբեջանի կամ Թուրքիայի քաղաքականության մեջ տեղավորող որևէ լուծում կամ որոշում ունենալուն։ Եթե ադրբեջանցիները այստեղ գալու եւ ապրելու հետ կապված խոսակցությունները շարունակվում են Ադրբեջանում, երբ Նիկոլ Փաշինյանին ազգային ժողովում ընդդիմությունից հարց տվեցին, թե արդյոք նման բան կա բանակցություններում, նա չպատասխանեց, այլ ասաց, որ ես պետք է ասեմ, թե Ադրբեջանն ինչ պահանջներ է ներկայացնում, դուք լավ գիտեք, այսինքն այս համատեքստում նա նման ընթառաջ կայլ է անում, աստորեն։ Տեսեք, այստեղ ամենամեծ խնդիրը ինչու՞մն է։
Հայաստան իշխանությունը որդեգրել է հետևյալ սկզբունքները։ Շատ պարզ դա ասում է նաև հասարակությանը և դա շատ պարզ արտահայտեց նաև Տավուշի այդ հայտնի 4 գյուղերի հանձնման ժամանակ։ Շատ դեպքերում իրենք չեն ասում, դա լավ է, վատ է, ճիշտ ենք կամ թե սխալ ենք կամ, իրենք ասում են, «Էսի եթե չանենք, այս ադրբեջանական պահանջը»։ Պատերազմ լինելու։ Այսինքն սեփական ժողովրդին վախեցնելու, ահաբեկելու միջոցով երկիրը տանում են անդադ կորուստների ճանապարհով։ Հիմա երբ որ ես խոսում եմ օրինակ շատ քաղաքացիների հետ, որոնք տարբեր զբաղմունքի տեր մարդիկ են, այնպես չէ որ նրանք բոլորը պետք է զբաղվեն քաղաքականությամբ կամ ինչ-որ քաղաքական վերլուծություններ անեն արտաքին քաղաքական առումով եւ այլն, շատ պարզ բան կա, ես որ մշտապես ասում եմ, խնդիրը այն է, որ այս իշխանության համար կա մշտական երկիրը ջարդելու, կոդրելու, ողնաշարը մեջտեղից միանգամից բանանելու, ոչնչացնելու մի տարբերակ։ Ինչ անում են ակադեմիաները, որ եթե սա չանենք պատերազմը սկսելու, լավ իմանալով, որ հատկապես հետ պատերազմյան ժամանակահատվածում 44-օրյա պատերազմ, դրա հետագա դրսևորումները նաև 21-ին, 22-ին, 23-ին, նաև հասարակության մոտ մարդության այդ ֆոնում եւ համատեքստում որոշակի ներքին վախեր են ստեղծել կամ զարգացրել այդ վախերը։ Իհարկե պատերազմները ցանկացած նորմալ մարդու համար չեն կարող լինել սովորական զգացում եւ ցանկացած մարդը որ մի քիչ մտածելու հնարավորություն ունի, միշտ էլ որոշակի փորձում է դիստանցիայի մեջ լինել այդպես կոչված պատերազմական իրավիճակներից, բայց այս դեպքում Նիկոլ Փաշինյանը ուժեղացնում, ուրճացնում է այդ պատերազմական վախերը, ըստ էության սեփական ժողովրդի դեմ ահաբեկչություն է իրականացնում, որպեսզի հետագայում իր ցանկացած քաղաքական որոշումը յոքոթ Թուրքիայի կամ Ադրբեջանի հանրության մոտ չբերի այն ռեակցիան, որը սովորական պայմաններում կարող է բերել։ Եվ հիմա էլ նույնը ինչը եղել է Գիրանցի դեպքում, հետագայում այսպես կոչված շակերտավոր դելիմիտացիա, որտեղ կլինի, ինչ կհանձնվի, Նիկոլ Փաշինյանը կհայտարարի, որ ժողովուրդ ջան, սա պետք է տան, թե չէ կռիվալեն, դուք որոշեք, դուք եք գնալու, ձեր տղաներն են գնալու զոհվելու, հասկանում եք։ Հիմա այսպիսի ֆոնի պարագայում բնականաբար որևէ պետություն չի կարող ինքը հաջողություն ունենալ։ Սա ցախողված պետության հիմք դնելու Նիկոլ Փաշինյանի քաղաքական կուրսն է, որ այս 6-7 տարիների ընթացքում տարբեր փուլեր է ունեցել մեր ժողովրդին վերել հսկայական տարածքային, մարդկային եւ բարեհոգեբանական խնդիրների եւ ցավոք այս կուրսը շարունակվում է։ Կանխատեսում կա զարմանալի, բայց այս ԱԳՆ-ի կողմից, որ հնարավոր է COP29-ից հետո պատերազմը Ադրբեջանը սկսի կամ թե կուս տեղային հարցակումների դիմի։ Հիմա հնարավոր է, որ կրկին ակտիվանա այս խոսակցությունները եւ իսկապես Ադրբեջանը նման քայլերի դիմի։ Նախ COP29-ը միջև նրա մեկնարկը որոշակի ուրվագծում էր երևում, որ սա իրեն վերելու բանակցային գործընթացում որոշակի հարցերի շուրջ պայմանավորվածությունների, սա վերելու է մինիմում որոշակի թվով գերիների կամ ռազմագերիների վերադարձի, այո, այստեղ գայլը բացառությունը պետք է դիտակեր 8 ռազմական ղեկավարները հարցը, որը կարծում եմ այս ընդհանուր փաթեթով այո չեր քննարկվում, բայց մնացածի դեպքում կարծում եմ բավականին մոտ էր այն լավատեսական ազդակները, որ հնարավորություն կար հատկապես այն համատեքստում, որ Հայաստանի իշխանությունն էր իր համաձայնությունը նաև տվել այդ COP29-ի Բաքվում անցկացնելու հետ կապված։ Իդեպ գերիների հարցով զբաղվող իրավապաշտպաններն էին ասում, որ այո, հնարավոր է գերիներ վերադառնան, այսինքն նման խոսակցություն, ասում են, որ նաև այլ քաղաքագետներ ասում են, որ Ալիևի հետ եղել էր Կազանում, որ պետք է այո գերիներ վերադարձնեն։ Ես ուղիղ ասեմ, նաև ամենաողջամիտ բանը, որ հնչել էր, եւ նաև որոշակի ռեալ էր դա դարձնում, բացի այն, որ արտաքին որոշակի հայտարարություններ էին հնչում, որոնք ակնարկում են այդ մասին, COP29-ի մեկնարկից երևի 2-3 շաբաթից առաջ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության ղեկավարը լրագրում էր զրույցում, չասեմ ասած, որ վերադարձ լինելու է, բայց որոշակի դրական նշումներ փոխանցում էր կոն այն մասով, որ այդ մասով առաջկայում հանդիպում է նախատեսված։ Ես չգիտեմ, այդ հանդիպումը եղել է, չի եղել կամ ինչ մակարդակով է եղել, բայց մեր երկրում ազգային անվտանգության ծառայության տնօրեն, նաև ի պաշտոնների գերիների, ռազմագերիների հարցով այդ հանձնաժողովի ղեկավարն է, Ադրբեջանը դա առանձին հանձնաժողովի առանձին կառույցով է գործում, եւ ենթադրաբար կար որոշակի զրույցներ, եւ ենթադրում եմ, որ Ադրբեջանը միգուցե ունեցել է նաեւ պայմանավորվածություններ կամ որոշակի ազդակներ ուղղած է եղել, բայց փաստացի մենք տեսանք, որ COP29-ը վերածվեց հակահայկական հռետորաբանության դրսևորման,
օգտագործեց միջազգային այդ հարթակի հնարավորությունը եւ նաեւ մասնակիցների առումով, միջազգային մասնակիցների առումով պատահական չէ, որ այդ օրերին, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 19-ին Ադրբեջանը հայց ներկայացրեց նաեւ Հագայի միջազգային դատարան ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ այլն, այսինքն կլիմայական հանձնաժողովը Ադրբեջանը ամբողջությամբ օգտագործեց Հայաստանի դեմ իր արշավը զարգացնելու եւ առավել, այսպես ասամ, տարածելություն ապահովելու համար։ Հիմա վերջին օրերի հիմնական սիգնալները, որոնք գալիս են, նաեւ ստեղից են հնչում, բանակցային հերթական փուլը զարգանալու է դեկտեմբերին, որտեղ այս պահին այդ նաեւ կոպով պայմանավորված որոշակի դաթար էր, բայց ամենախնդրահարույց ցանգամանքը պայմանավորված է նրանով, որ խոսվելու եւ քննարկվելու է դելիմիտացիա ենթակա հաջորդ տեղամասերի հաջորդականությունը։ Սա մի process էր, որ պետք է շատ ավելի վաղ տեղի ունենալ, միջով կանոնակարգը, կանոնակարգում ի սկզբանե սա պրոբլեմատիկ ձևակերպում ստացավ եւ այլն, բայց հիմա գլխավոր եւ իրենց վտանգավորություն ներկայացնող այդ կետը վերաբերում է դրան։ Այսինքն դրանից է կախված, թե Հայաստանի Հանրապետության հետ ինչ է տեղի ունենալու եւ իրականում process-ը միջևերջ գնալու է, թե չի գնալու։ Իսկ Փաշինյանի վերջին հարցազրույցից ի՞նչ կարևոր դիտարկումներ կառանձնացնեք արտաքին քաղաքականության հետ կապված, որովհետև ներքինին էլ մեծ մասը նվիրված, դրանք անդրադառնանք դեռ։ Արտաքին ի՞նչ մեսիջներ հղեց Փաշինյանը։ Մեծ առումով արտաքին քաղաքական առումով որևէ նոր բան չի եղել, եղել են նախկինում արտահայտած խիստ քննարարույց ձևակերպումները, որոնք որոշակի այլ տեսանկյունից է փորձարվել ներկայացնելու։ Հաստատ ասած եվրադիտորդները դուրս կգան, եթե պայմանագիրը կնքվի։ Դու դա տրամ բանալին այդպես է, իսկ բայց պայմանագրի կնքումը չի վերում դելիմիտացիայի իրականացման, որտեղ դելիմիտացիան process-ը ավելին ասեմ, կարող է համաձայնագիր կնքվել, բոլոր արձանագրեն որ շատ դա բան է տեղի ունեցել, յուրաքանչյուրը փորձիչ դափիները խաղարկի եւ այլն, բայց կոնկրետ դելիմիտացիայի տակ է դրված հիմնական ականները եւ հենց միայն այդ դելիմիտացիայի գործընթացը կարող է զրոյացնել այն ողջ պայմանավորվածությունները կամ բանակցությունները, որոնք սրանք տարբեր փուլերում արել են։ Ես պատահական է process-ի վրա այդքան շատ եմ կենտրոնանում, որովհետև Ադրբեջանը ունի իր առաջնահերթությունները, սահմանի ողողությունները վեդա ուզում, դա արդեն արտահայտվել է Տավուշով։ Ենթադրաբար դա հաջորդ փուլով պետք է լինի, հաջորդ փուլը այսպես կոչված անկլավների շարունակությունը Արատի մարզում 1, Գյուղի Տիգրանցի դեպքում եւ 3-ը Կրկին Տավուշի մարզում։ Կարծում եք դա է լինելու։ Դե ինչո՞ փուլում լինելու է, ես ենթադրում եմ Ադրբեջանը ամենջանել է, որ դա լինի նախնական փուլում, որտեղ Ադրբեջանի նպատակը ընդհանրապես չեմ կասկածում առաջնային ձևով հասնել իր ուզած ուղություններում այդ աշխատանքների իրականացման հետագայում ապալել։ Ադրբեջանը թույլ չի տալու այդ process-ը ամբողջությամբ իրականացվի, որովհետև այնտեղ, որտեղ մտել է Ադրբեջանը, ներխուժել է, օկուպացրել է, սկսած Կութականից, Վարդենից, այդ վերին շորժը, Ջերմուկ եւ այլը մինչեւ ներքին հանդ, այս հատվածներում Ադրբեջան դուրս գալու մտադրություն ընդհանրապես չունի։ Չեմ բացառում, որ որոշակի փոքր բաներ քաղարկեն նաեւ սրանց դեմքը փրկելու համար, մի երկու հատվածում որոշակի բան շարժ իրականացնեն, այսինքն այդ օկուպացված հատվածներից, բայց ամբողջության մեջ Ադրբեջանի համար ռազմավարական նշանակություն ներկայացված ներխուժված եւ օկուպացված տարածքից Ադրբեջան դուրս չի գալու։ Դրա համար միջև հիմա երկար քննարկում է եւ դեռեւս որոշում չկա, որովհետեւ մեկ ամսից ավել է, ինչ Մայր Գրիգորյանը լրագրողներից է զրույցում ասած, որ դեռ կոնսենսուսի արդյունքում պետք է որոշվի եւ դեռ քննարկվում է, թե որ հաշվանակ դա անվերջ նաեւ ձգելու գործընթացը չի բացառում, որ Նիկոլ Փաշյան նույն դեմքով կգա, ինչպես գնաց ոսկի պարտիների գինացնի մոտ, կասի ժողովուրդ ջան, ունենք մեկ շաբաթ ժամանակ, եթե Տիգրանաշենը չենք տալիս, եթե 3 գյուղերը Տավուշի մարզը չենք տալիս վերին ոսկե բարի մասին, այսօր լու բախուդալու եւ Տիգրանաշեն, Ադրբեջանը պատերազմ սկսելու, նայեք գեծես եկես զուշացելեմ, չասեք ինչի գնացին կոտրվեցին գوار, այսինքն Նիկոլ Փաշյան ինքը իր համար արդեն եկի ներսում ստորագրել է կապիտուլացիայի հաջորդ փուլի համար նախատեսված պայմանները, մեր հանրությանը վերել է, վերցրել է, դրել է մի իրավիճակում, որտեղ ըստ էության մարդկանց կանգնեցրել է փակուղու առաջ, ասում է կամ դուք գնաք բոլորդ կմեռնեք, կամ արեք էս սրանք հանձնենք գնանք, հասկանում եք, այդ ձևի դիլեմա չի լինում, գողություն չունի, այսինքն դու պետությունը վերել ես հասնես մի իրավիճակում, երբ որ անկախ նրանից թե դուք ինչ եք գովերքում, ինչերից եք օգտվում,
ձեր կարգավիճակից ելնող ինչ արտոնություն եք օգտվում, հենց գալիս է արտաքին անվտանգության, ասում է ժողովուրդ ջան, մենք շանս չունենք, մենք հնարավորություն չունենք, մենք պետք է գնանք կամ հանձնվենք, կամ այս տարածքները հանձնենք։ Այսինքն, եթե այս է իրավիճակը, բա դուք ով եք, բա դուք ինչի համար եք ընդհանրապես։ Բայց պատճառավորն է իսկապես ռեսուրս չկա, ուժ չկա, ժամանակ են շահում զինվելու, ինչպես երբեմն այդպես ներկայացնում են, թե մեր ժամանակը պետք է զինվելու համար, թե ինչ նպատակ կա, այլ ծրագրեր կան։ Գիտեք, եթե մենք խոսենք 2019 թվականին, մոտապես այս զրույցը տանենք 2019-ի իրողությունների պայմաններում, դուք ինձ կարող եք ասել, գիտեք, ի՞նչ կա, այս իշխանությունը նոր է եկել իշխանության, մի տարի է, տարու կես է, կամ չգիտեմ, մաքսիմում 2 տարի է, եւ բաներ կա, որ իապես 2 տարվա ընթացքում հնարավոր չի անել, եւ այլն։ Բայց հիմա եթե մեկը իշխանության արդեն 6.5 տարի, ու գիտեք, անընդհատ ժողովրդի հետ խոսում են լեզու, մենք ոչի բանի ունակ չենք, մենք այս տարածաշրջանում կա Թուրքիա, Ադրբեջան, այնպես շտաբի պետն է ասում։ Այո, այնպես է խոսում, կարծես էս Հայաստանը իր այս իրականության մեջ առասարակ չի եղել, էս վերջին 7-8 տարին է ստեղծվել, մենք ընկել ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի արանքում եւ առասարակ որևէ ձեւի գործել հնարավորություն չկա։ Նորմալ երկրներում ի՞նչ է լինում, երբ որ մի իշխանություն, քաղաքական ուժ կամ դրա լիդեր, երբ որ ինքը իր մեջ արձանագրում է, որ ինքը հնարավորություն չունի այս ստեղծված իրավիճակում գործելու, իր երկրի շահերը ներկայացնելու կամ ապահովելու, հրաժարական են տալիս եւ գնում են, դա անում են ողջի նորմալ երկրներում։ Այս իշխանության դեպքում, այս իշխանությունը չի եկել երկրի խնդիրները լուծելու, ինքը չի եկել ժողովրդի մատից փոշանելու, ինքը եկել է սեփական բարեկեցությունը, ազատությունը ապահովելու։ Այս վերջին իրադարձությունը ինչ որ եղավ, այդ պաշտոնակություններ, խորթանում, այդ փոխադարձ վիրավորանքներ, չգիտեմ, հովանավորչության, ընտրովի արդադատության մասին այդ հղումներ եւ այլն, այդ փոխանարձ մեղադրանքները, որը այս դեպքում ընդդիմությունը չեր անում իշխանության հասեն, այն իշխանության տարբեր թևեր են անում։ Ինչ է ցույց տալիս։ Այս մարտիկ ներսում փողի կռիվ են անում, հասկանում եք։ Մի մասը տեսնում է, որ այն մյուսների եկամուտները անգամներով աճում է, ինքը համաձայն չէ դա իրավիճակի վրա, որ նրանք ունեն քաղաքական ու պատասխանատվությունը, բայց մնացածները յանից 5-10 անգամ ավելի արագ են Հարավստանում, ներսում անդադար դառնում է լարվածության առարկա, այսինքն իրենց չի հետաքրքրում թե ինչ կա, իրենք ներառել կենտրոնացրել իրենց սեփական հնարավորությունների կամ պոտենցիալի իրացմանը իշխանության կարգավիճակում ունելով, իսկ արտաքին անվտանգության կամ արտաքին քաղաքականության կապված բոլոր հարցերը թողել են իներցիային։ Իրեն գալիս են, մեն արձանագրում են այն վատ իրավիճակը, որը կա, ու մենակ սովոր են ասելու, որ գիտեք, փակուղի է, չանենք կռիվ է սկսելու։ Բայց ամեն դեպքում Փաշինյանը դժգոհ է իր ղեկավարներից փաստորեն, իր ընդհանց դրած կադրերից եւ այդ պաշտոնակությունները մեկ գիշերում եւ փաստացի նաեւ ակնարկում է, որ հաջորդելու են պաշտոնակությունը։ Կներեք, ես դրան չեմ հավատում։ Ես այնտեղ անկեղծություն չեմ տեսնում, իհարկե։ Հիմա տեսեք, սկսած դրանից այդ դրսեւորում ես վերջացած արագաչափեր, պատավատներ եւ այլն։ Սա գիտեք, մի տեսակ դեժավի է, գիտեք, մարդկանց համար։ Օրինակ, բաներ կա, ես էլ ինքս չեմ հիշում, այս կողքից մարդիկ են ասում, բայց հիշում եք 18 թվականի ապրիլին, որ արդեն ստեղ էին հասեկամ ընդեղ էին հասում, են արագաչափերն էին փակում, սա այն ամենից է։ Բայց հիմա 6.5 տարվա իշխանության ասում, գիտեք, կարեք հանակվե անենք, որոշենք ժողովուրդ ուզում է թե ինչ։ Դա կարևոր հարցն է։ Հա, այսինքն իրենք Արցախը վերցրեցին, հանձնեցին։ Արցախը ինքնորոշման իրավունքի գործընթացից 19 տարան Արցախ եւ Հայաստանը վերջ կարգախոսը, հետո ասին Արցախը Ադրբեջանը եւ վերջ, ու որոշներն էլ նաեւ շատ հպարտությամբ կրկնում են Փաշինյանի այդ հայտարարությունները։ Դա հեչ Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածները, նույն ներքին հանդից սկսած, այդ տեղ գյուղով, Ջերմուկով, Սևլճով, Իշխանասարով եւ այդպես շարունակ օկուպացված են, այսինքն նրանք որևէ թեմա չի ունի, տասը ժողովուրդ ջան, ես այսքան բան եմ հանձնել, կամ իմ իշխանության պայմաններում այսքան բան Ադրբեջանը խլել, մա եկեք հասկանանք, ես ընդհանրապես պետք է լինեմ այս պետության ղեկին, թե չէ։ Այդ դրանք այդ ամենը դրվել է մի կողմ, եկել է արագաչափից է խոսում։ Բասնա պատավատները, պատավատները ասում եմ, ես եմ ասում ստիպած, ինչ ո՞րն է սրա, ոչ թե ինքը ասում նրա համար, որ ինքը այդպես անկեղծ ուղայնացած է, այլ ինքը հասարակության ուզում է համոզի, որ ժողովուրդ ջան, այս 6-7 տարի է ատակը կան տարբեր պաշտոնյաներ, սրանք վատ են աշխատել, սաբոտաժ են արել։ Հիմա չի աշխատում, դրա համար չի ասում, սրանք նախկիների հետ կապ ունեն, դա այդ նախկին ասված էլ արդեն որևէ ձևի չի աշխատում։ Սրանց ըստ էության ես ֆոնստայում սա նախնդրական դրամանություն է։ Ուրիշ բան չեմ տեսնում, որտեվ հաջորդ հերթական դրությունները սարերի հետևում չէ, չեմ խոսում, որ կարող է լինել նաև արտահերթ որոշակի զարգացումը, եւ Նիկոլ Փաշինյանը այդ թվում արտաքին իմիջային փոփոխությամբ փորձում է բերե զագրուսկան ալ ոչ գործընթացը հասարակության
հին ստերի մանիպուլյացիաների հիմա վրա որոշակի ակտիվացնելու, աշխուժացնելու։ Ես համոզված եմ, որ սա հիմնական մասով չի աշխատելու, որովհետև կրկնում, եթե սա լիներ 2 տարի հետո իր իշխանությունը ունենալու, որոշ բաներ կաշխատեր, որոշ մարդիկը մտածեին, ասեն, գիտես, կարողա չհասցրես կամ կարողա չկարողացավ այս ընթացքում։ 7 տարի, 6.5, 7 տարի արդեն անցել։ Ես վերջո իր նշանակած կադրերն են նախկիներից մնացած։ Ավելին ասեմ, այդ նշանակած կադրերն իրենք արդեն 2-3 անգամ փոխել են տարբեր պաշտոններով։ Այո, եւ բնականաբար այս իրավիճակում ինքը պատասխանատվությունից փախչելու որևէ հնարավորություն, որևէ շանս չունի։ Այսինքն հասարակության մոտ դա որքանով է իր վարկանիշը բարձրացնելու։ Հասարակը նույն ժողովուրդը կարող է ասել, դա քո ձախողումն է, եթե նրանք չեն հաջողում։ Գիտեք, շատ կոնկրետ թվային առումով այս պահին դժվար է խոսել, դրանք կարող են ասել այն մարդիկ, ովքեր սոցիոլոգիական իրական հարցումներ են իրականացում տարբեր թեմաներով եւ ավելի լավ են տիրապետում այդ փոփոխությունների տարբեր հայտարարությունից հետո իրականում կան այդպիսի տարբեր հարցումներ եւ տարբեր վերլուծություններ, բայց մի բան ակնհայտ է, իշխանությունը ունի իրական խնդիր եւ այն ամեն ինչ որ տեղի ունում նաեւ իրենց ներքին խոհանոցումների այդ իրենց ներքին կացայո, դրանք որևէ ձևով պատահական չեն։ Նույնիսկ այն հանգամանքը, որ իրենց պատգամավորը միանշանակ իր մանդատը Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից ու չի դնում, դա էլ է արդեն խոսում նրա մասին, որ այնպես չէ, որ ներսում էլ ամեն ինչ այնպես միանշանակ են ընդունում, ինչպես դա տարիներ առաջ էր։ Բայց որքանով է համարադրորեն ճիշտ, որ պետք է թեկուս խնդրել է ինքը ասում, բայց ասի, որ մանդատը դնի պատգամավորը։ Գիտեք, եթե վաղը Նիկոլ Փաշինյանը եւս 5 հոգու իր խմբակցությունից ասի դնեք, ու անհրաժեշտություն դառնա դանել ուժի կիրառման միջոցով, նույն ազգային ժողովի ծառայությունը իրականացնող պապացա գունդը, եթե անհրաժեշտությունը լի կարմիր բերետները, կմտնեն քաղաքականներին գժարթեն ու որ պետք է, ակաշներից գբռնեն, կտանեն, ասեն մանդատները հանձնեք։ Հասկանում եք, այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը այլոց նկատմամբ, ընդդիմադիների, սովորական քաղաքացիների, որոնք չունեն քաղաքական որևէ աֆիլիացիա եւ այլն, բայց նրանք տարբեր ակցիաների կամ տարբեր հասարակական դրսևորումների մաս են կազմել, այս իրավիճակում դա չի արել զուտ նրա համար, որ այս մարդիկ մենակ իրա կարծիքը չեն ընդունում։ Իրա համար մարդկային կյանքը կամ մարդկային կերպարը որևէ արժեք չունի։ Ինքը պատրաստ է կողքը նստածին իր ճանապարհ անցածներից մի օպեյոմ մատաղանի եւ կարծում այսօր նրա իշխանությունը եւ նրա ներսում գտնվող եւ վերնախավը եւ առասարակ թիմակիցները դա լավագույնս գիտակցում են եւ դա որոշակի նաեւ ներքին սարսափներ է առաջացնում, որովհետեւ այդ ձեւի մարդու հետ ճանապարհ գնալը կամ քաղաքական իշխանության պատասխանատվություն կազմելը իրոք այնքան էլ լեժ բան չէ։ Այդ դեպքում ինչու չեն աջակցում падգամավորին, կոնկրետ այս դեպքում Հովիկ Աղազարյանին, որ դեռևս մանդատը դնելու մասին չի հայտարարել։ Միգուցե կան մարդիկ, որոնք աջակցում են, բայց դառնում են լրալայն, կամ միգուցե ներսում կան այլ process-ներ, որի մասին մենք չգիտենք, որտեղ այն իրադարձությունը, որը տեղի ունեցավ այս վերջին 2 շաբաթվա ընթացքում, պատահական մարդիկ չէին այդ մարդիկ, ովքեր հանվեցին, մարդիկ էին, ովքեր տարբեր քաղաքական հարցերով գործեր էին սարքել, կամ Կարեն Անդրեսյանի նման մարդիկ էին, որոնք բարձրագույն դատական խորհրդում են եւ բոլորը գիտեն թենտրովի ինչ մոտեցում են ցուցաբերում դատավորի նկատմամբ, որոնք իշխանության որոշումները չեն իրականացնում, կամ իշխանության քաղաքական կուրսը չեն իրականացնում, Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուղղորդումները չեն իրականացնում, բոլորը չէ տեսան նրանց հետ ինչ եղավ, բայց դա էլ չօգնեց նույն Կարեն Անդրեսյանները եւ նրա տիպի անձանց ուղղակի փողոցում հայտնվելու առումով, այն մարդկանց, որոնք եւ նայում էին Նիկոլ Փաշինյանի լուսանկարին, ոգևորվում, ոգեշնչվում էին, բայց նույնիսկ այդպիսի խայտառակ խոստովանությունները անձի պաշտամունքը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ նրանց որևէ ձևով չօգնեց։ Եվ այստեղ կրկնեմ, խնդիրը ոչ թե այն էր, որ նրանք իրենց խնդիրը չեն կատարել, խնդիրը այն էր, որ Նիկոլ Փաշինյանը նորովի հանդես գալու, նոր ցիկլով հանդես գալու խնդիր ունի եւ նա թքածունի թող ինչ ծառայություն է մատուցել անձամբ իրեն եւ իր քաղաքական թիմին։ Եվ այս հարցազրույցի ժամանակ վերջին, որ Նիկոլ Փաշինյանը տվեց, մեծ հատվածը հենց նվիրված էր ներքաղաքական խնդիրներին, դիմակիցներին, նրանց աշխատանքին եւ այլն, եւ ասում են ակնարկ էր անում, որ այլևս մուրճով չէ եւ ընդդիմության դեմ չի պայքարելու, որովհետեւ այդ խնդիրը իր համար լուծվածը հիմնական թիրախը լինելու է կացինով ներքաղաքական հարցերը, հենց իր դիմակիցներին է կացնահարելու, այսպես ասած, ճակերտավոր։ Սրա մասին մենք ըստեյության խոսեցինք մեր զրույցի ընթացքում, այսպես կոչված նախկինի խաղակարդ այլևս չի աշխատում,
Այն ինչով խոստացրել Նիկոլ Փաշինյանը, սկսած սոցիալականից, վերջացած տնտեսական կամ դատաիրավական համակարգում, որևէ մեկը չի իրականացրել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը 7 տարի հետո կամ մյուս տարի այդ որ ասում եմ մնում են այդ համակարգում յուրային են դառնում եւ թերությունները չեն նկատում։ Իրենք բարեփոխումներ արել են, բայց հետո կարծես դարձել համակարգի մի մաս։ Այդպես է պատճառաբանում։ Խնդիրը դրա մեջ չի։ Խնդիրը դրա մեջ չի, խնդիրը այն է, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է արագ հասնել բոլոր այն հարցերի հանգուցալուծմանը, որոնք նույնիսկ ճախջախված այս դատաիրավական համակարգով կամ ականհայտ ապօրինցունով հնարավոր չի շատ կարճաժամկետ կդրվածքով անել։ Նիկոլ Փաշինյանը, եթե կարճ ասած, ուզում է, որ հայտարարել է ինքը, օրինակ 2018 թվականին կամ 19 թվականին, որ այսինչ ավազակա կամ հանցագործ է, ինքը ուզում է, որ, չգիտեմ, պայմանական 2-3 ամսվա ընթացքում այդ դատական համակարգը այդ խնդիրը լուծի։ Նույն դատական համակարգը գոնե այն անձին, ովքեր ենթարկում են նրա քաղաքական որոշումներին, ասում են, մենք էլի ենք քո խնդիրը լուծելու, բայց սա որոշակի պրոցեդուրալ բաներ է ենթադրում, էլի ենք էսի խախտելու, էլի թքած ունենք այդ նույն օրենքների կամ սրավարա կամ նրա վրա, բայց էսի որոշակի ժամանակ բանանում գոնե արտաքնապես հիմնական պրոցեդուրաները պահպանելու համար։ Հիմա քանի որ այն ինչ որ ինքը ժամանակին հայտարարել է, մարդկանց մեղադրել է, մարդկանց որակում էր տվել, դրանց ճնշող մեծամասնությունը չի իրականացել, որովհետև կամ դուրս է եկել, որ առասարակ այդ մարդիկ չունեն այդ չափով մասնակցություն կամ մեղսակցություն, կամ առասարակ այդ մարդկանց մի մասը արդարացվել է, հիմա Նիկոլ Փաշինյանը ոչ կարա մարդկանց ասի, որ արգելը ժողովուրդ, ես ձեզ խաբել եմ, ես ձեզ ստել եմ, իրականում ավազակը մեր իշխանությունն է, իրականում իմ կողքի մարդիկ են թալանում, այո, այդ մարդկանց մասին բազմաթիվ նաև լրատվամիջոցներ, հետաքնող լրագողներ բազմաթիվ հրապարակումներ են անում, սկսած հայտարարելիս, վերջացրած բիզնեսներով, իրենց մերձավոր շրջապատի ընտանիքի անդամների հարստության անգամներով կրկնապատման, եռապատման, եւ բնականաբար այս իրավիճակում արդեն հասարակության համար հիմնականում համատելի է, թե ով ինչ էր արել, ով ինչ է հիմա անում, եւ բնականաբար նրանց յուրաքանչյուր որոշման վտանգավորությունը ինչ ազդեցություն ունեցել մեր պետական անվտանգության վրա։ Ի դեպ, դեկտեմբերին 44-օրյա պատերազմի անգամակները քննող Հանզլան Ժողովը իր արձանագրությունը ներկայացնելու է, եւ Անդրանիկ Քոչարյանը լրագրողներից է զրույցում ասաց, որ չի բացառվում, որ քրական գործեր հաջորդեն։ Այս համատեքստում հնարավոր է աղմկահարույց, այսպես քրական գործեր սկսվեն, նաեւ ինչպես նշում եք Փաշինյանը ցույց տալու համար, որ գործ է անում։ 20 թվականից հետո 44-օրյա պատերազմի հետ կապված տարբեր քրեական գործեր կա, դրանց մի մասը ներկայումս դատարանում է եւ այլն։ 1500 գործի մասն է նշանակվում։ Եվ չի բացառում, որ զեկույց հրապարակումը նաեւ բերի տարբեր դրվագներով, միգուցե լրացմանը կամ բերի նոր քրեական գործերի եւ այլն։ Դատարանը առանցքային դերակատարների հետ կապված։ Մի բան այստեղ ակնհայտ է, քանի որ թեմայի հիմքում քաղաքական առաջնահերթությունը դրված, այսինքն նորմալ պետությունների պարագայում նման պատերազմական գործողությունները վերլուծում են, որպեսզի վերհանվեն հիմնական խնդիրները, իհարկե եթե պատասխանատուներ կան, իրավական գնահատական է հնչում, կամ եթե չկա իրավականի խնդիր, բայց կա բարոյական պատասխանության հարց, այդ մարդիկ իրենց պաշտոններից են հեռացվում եւ այլն, բայց հիմա այս դեպքում քանի որ կա քաղաքական ուղղվածություն եւ նպատակը ոչ թե ուսումնասիրություններն է, դասեր քաղելն է, այլ իրականության մեջ այդ 44-օրյա պատերազմի տարբեր մարդկանց վրա բաշխելն է, ապա այս իրավիճակում բնականաբար ակնկալիք, որ իրականություն կամ օբյեկտիվությունն արտացոլ այդ զեկություն, բնականաբար չի կարող լինել։ Հիմա իրենք սցենարը սարքել են, թե մենք ինչ ենք անելու 44-օրյա պատերազմը, ու վրա ոնց ենք փաթաթելու, ես մեկը ինչ-որ բանակի հրամանատարի, ես մեկը ինչ-որ պաշտպանության նախարարի, ես մեկը բանակային կորպուսի մեկը զորամիավորում են եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա վերջում կանելու է այս նույն բանը, որ մենք տեսնում ենք այս փուլում, որ սա սաբոտաժ է անում, սա իր խնդիրը չլուծեց, համակարգը չաշխատեց, սրանք համակարգում դառան յուրային ռեֆորմ չեն անում, նույն ձևի հայտարարվելու է, որ SSS մարդիկ էս չեն արել կամ էս են արել, սրա հետևանքով մենք պատերազմը տանուլ ենք տվել եւ այլն, որպեսզի հասարակությունն ասեր տենում ենք, որ մի հատ ազնի մարդ կա այդտեղ, Նիկոլ Փաշինյանը, մնացած տակ ով ինչ կարած է թալանեց, դավաճանեց, գողացավ, սա արեց, նա արեց եւ այլն, եւ այլն։ Սա իհարկե հեշտ գործ չէ, որքան էլ Նիկոլ Փաշինյանը մշտապես փայլել է այդ մանիպուլյացիայի այդ արվեստով, ինքը դրա իր համար դա արդեն արվեստ է դարձել, բայց կարծեմ, որ հասարակության մի մեծ հատված այլևս այսքան իրադարձությունից հետո շատ ավելի ճշգրիտ է պատկերացնում իրականությունը,
քան միգուցե իշխանություն իր մեջ հաշվարկումը։ Եվ անդրադառնանք ձեր Facebook-յան էջում նշել եք այդ մասին, որ ժամկետային զինծառայության ժամկետները կրճատելու մասին որոշում կա, քննարկումներ կան, կբացեք ինչի մասն է խոսքը։ Տեսեք, Պաշտպանության նախարարության պաշտական կայքում հրապարակվել է զինվաճույքերի կերպափոխման հայեցակարգը, այսինքն հիմնական ուղենիշներն են դրանք։ Հիմնական կոնցեպցիան վերաբերում է մինչև 36 թվականը իրականացվող հիմնական գործընթացներին։ Հիմա դրանցից մեկը վերաբերում է պրոֆեսիոնալ բանակի անցմանը, եւ պրոֆեսիոնալ բանակի անցման համատեքստում նշվում է, որ պարտադիր ժամկետային ծառայությունը կրճատվելու է, ընդ որում ժամկետը կոնկրետ նշվում մինչև 27 թվականը։ Այդտեղ ամրագրված է, որ այդ ամենը պետք է տեղի ունենա պայմանագրային ծառայության աճի հաշվին։ Այսինքն դա ժամկետը երկար, այնինչ ոչ թե ժամկետի համալրմանը այնպիսի մակարդակի բերվի, որի պայմաններում հնարավոր լինի պարտադիր ժամկետային ծառայությունը կրճատել։ Հիմա այստեղ մի քանի խնդիր կա։ Նախ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս մասին եւ Նիկոլ Փաշինյանը եւ նաեւ եթե չեմ սխալվում այդ անվտանգության խորհրդի քարտուղարը խոսում են 2021 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր հայտնի խաղաղության դարաշրջանի մասին էր խոսում, որի հետևանքով Հայաստանի նկատմամբ 3-4 անգամ ագրեսիա եղավ եւ այլն, ասենք նախնդրական շրջանում սա 1 անգամ արդեն շրջանառել են եւ հասարակության մոտ, որոնք հատկապես այս հարցում էական զգայ ունեն, սա չի վերաբերում ինքնական մարդկանց, ում ընտանիքում կան 16-17 տարեկան օրինակ տղաներ։ Բնական է, չէ, եթե իշխոր մարդ ունի տանա տղա, որը նույնիսկ 7-8 տարեկան է, ապա նույնիսկ նրա պարագայում որոշակի հեռանկարում, որ դա արդեն զգայուն իրավիճակ է ստեղծում եւ դրանք նախընտրական ժամանակահատվածում օգտագործել են։ Ես կարծում եմ, որ կոնցեպցիայում սրա այս դրույթի ամրագրումը հետագայում նաեւ դառնալու է նախընտրական հիմնական, այսպես ասած, ֆիշկաներից մեկը այս իշխանության համար, որը փորձ է արվելու հասարակության միական հատված վերել դեպի իրենց դաշտ, նույնիսկ այն մարդկանց, ովքեր հայոյում են, նրանց դավաճան են անվանում եւ այլն։ Բայց ո՞ն է այստեղ խնդիրը։ Այստեղ կա նաև երկրորդ հանգամանքը, եթե հիշենք, որ Ադրբեջանը վերջին 3-4 ամսվա ընթացքում անդադար խոսում է Հայաստանի ապառազմականացման մասին, ապա ես չեմ կարող բացառել հատկապես այս որակի իշխանության պարագայում եւ այս մտածելակերպի, որ թվականակը որ սա ըստ էության նաև որոշակի ազդանշան է Ադրբեջանի, որ մենք տեսեք գնում ենք ըստ էության թվականակի կրճատման, որտեղ ապառազմականացումը, որը Ադրբեջանը իջեցնում է Հայաստանի գլխին, դա ենթադրում է զինտեխնիկայի սպառազինության, այդ թվում անձնակազմի, զինվաճույքի անձնակազմի իական կրճատում։ Միգուցե դա արվել է նաև այս ճանապարհով։ Ես ինչ հերողություն Փաշինյանը չի հերքել, որ դա կանի, ասել է փոխադարձ սկզբունքով։ Մենք կարող ենք քննարկել հարցը։ Այո, այո։ Իսկ փոխադարձը գիտենք վերջում ինչի է վերածվում։ Միշտ որպես կանոն խոսում են փոխադարձի մասին, Ադրբեջանը իր մասով կամ պայմանություն չի ձեռք բերում, կամ ձեռք է բերում չի անում, բայց Հայաստանը դա պարտաճանաչորեն անում է։ Եվ վերջինը սա ամփոփելու համար ինչի եմ ես գնում այդ երկու սցենարների վրա, ու այլ բան չեմ տեսնում, որտեղ բանակային համալրվածությունը, որը այսօր կա, ոչ մեր մեզի հնարավորություն չի տալիս կարճաժամկետ եւ միջնաժամկետ կտրվածքով կրճատման հարց դիտարկելու, հենց մենակ մարտական հերթապահության իրականացման տեսանկյունից, բայց իհարկե զինված ուժերի խնդիրները մենակ մարտական հերթապահությամբ չեն համապատակում։ Այլ այստեղ խնդիրներ կան, որոնց մասին ես շատ հաճախ խոսում եմ։ Ընդհակառակ գործոն միջոցներ ձեռնարկելու բանակի համալրման համապատասխան մակարդակը վերականգնելու համար։ Մենք չենք եկել նույնիսկ մեր բանակի համալրման վերականգնման հարցը չենք լուծել, բայց իշխանությունը խոսում է պայմանականորեն մինչև 2 տարի, 2-3 տարվա կտրվածքով բանակը հերթական կրճատման տանելու համար։ Գիտեք, կարող է մարդու համար առաջին հայացքից դա թեքին Տեկուսիև ներքին ուրախություն բերել, որ կրճատվի տղաս, չգիտեմ, 6 ամիս կամ 1 տարի քիչ կծառայի, բայց եթե դու քո երկրի անվտանգությունը, որը դեղից խիստ խոցելության պայմաններում է, բանակի կրճատում ես անում թուրք-ադրբեջանական այս ագրեսիվ ռետորաբանության պարագայում, դա որևէ ձևի անվտանգություն չի ապահովել մեր ընտանիքների կամ մեր տղաների համար, որովհետև եթե պատերազմ եղավ, եթե Հայաստան չունեցավ պաշտպանողականության համապատասխան մակարդակ, ապա ի՞նչ կապ ունի, թե ինչո՞ւ մեկը առաջնագծում է, թե դրանից 10-20 կիլոմետր հետ է, որտեղ այդ նույն խոցելությունը վերաբերում է բոլորին։ Հիմա սարում է, որ պայմանագրային զինծառայությունը խթանվի, այսպես ասած, շագրգռային, որպեսզի նաև կառնելով եւ պարտադիր ժամկետային ծառայության երկամյա ժամկետը որևէ ձևով չի խոչընդոտում պայմանագրային ծառայության
աճեն։ Այլ բանը, որ այս իշխանությունը ինչ ծրագիր ներկայացնում է եւ որպես պայմանագրային զինծառայության աճին խրախուսող ծրագիր, դրանք կամ չեն աշխատում, կամ դրանք ծրագրեր են, որոնք բավականին երկար ժամանակ են ենթադրում եւ շատ անորոշ արդյունք են ենթադրում, հասկանում եք։ Այս իրավիճակում է կան բաները, որոնք կարելի էր փոփոխության ենթարկել։ Ես տարբեր առիթներով դրա մասին եւ հանրային եմ խոսում, եւ նաեւ զինված ուժերի գլխավոր շտաբին ուղված իմ գրություններում եմ նաեւ փակ ֆորմատով տեղեկացնում, որով իրավիճակում կարելի է բերել որոշակի խնդիրների լուծմանը, բայց իշխանությունը դրան չի գնում, մյուս կողմից է տանում է ակնհայտ զինված ուժերը կրճատելու քաղաքականություն, որը մեր երկրի անվտանգության խոցելությունը անգամներով մեծացնելու է։ Թվի կրճատում է արդյոք, ընդամենը ժամկետներն է կրճատում։ Ժամկետային կրճատումը ըստեյության բերում է նաև։ Այո, եւ ոնց կարող է։ Որովհետեւ այդ հարցը քննարկում էր այն համատեքստում, հատկապես պատերազմի ժամանակ, որ 1-2 ամսվա ծառայող երիտասարդներին ժամկետային միանգամից առաջնագիծ ստանան եւ շատերը մարտական գործողության մեջ չմտած մահացան։ Գիտեք, դա լրիվ այլ խնդիր է, դա լրիվ այլ բան է ենթադրում, որովհետեւ այս պահին էլ, երբ որ պարտադիր ժամկետային ծառայողները զորակոչվում են, սկզբնական շրջանում նրանք անկնում են ուսումնական զորամասեր, որոշակի փուլ ուսումնական այդ գործընթացների մեջ են լինում, եւ բնականաբար միանգամից մարտական հերթապահության կամ այլ մարտական խնդիրներ նրանց չեն տան, որոշակի սահմանափակումներ կա, բայց նույնիսկ սա էլ խնդիրը չէ, խնդիրը նրա մեջ է, որ ֆիզիկական առումով պայմանականորեն, եթե մենք ունենք X թվով պարտադիր ժամկետային զինծառայողներ, ապա եթե դրա թիվը կրճատվում է, դառնում է 1 տարի, նշանակում է կրճատվում է նաև ուղիղ կեսով այն հնարավոր պոտենցիալ պարտադիր ժամկետայինների թիվը, որոնք այս կամ այն փուլում ընդգրկվում են զինվորական ծառայության։ Շնորհակալ եմ ծրության։ Ծրությունում է ազգային ժողովի պատիվոնում խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանի հետ։ Շնորհակեք մեզ հետևել, կհանդիպենք։